Խորհրդակցեմ ու կասեմ։ Ահա այսպես եմ պատասխանում շատ հաճախ, երբ մարդիկ ստանում են բիզնեսի առաջարկ։ Իրականում շատ ճիշտ է խորհրդակցելը, իսկապես արժի խորհրդակցել, բայց այստեղ մի հատ հարց ունեմ այդպես մտածող մարդկանց։ Ում հետ եք դուք պատրաստվում խորհրդակցել։ Այն մարդու հետ, ում հետ դուք խորհրդակցելու եք, ինքը ապրում է այն կյանքով, որի մասին դուք երազում եք։ Իր վաստակած եկամուտը, իր ապրելակերպը այնպիսին է, ինչի մասին դուք երազում եք, թե խորհուրդ ես հարցնելու, ով կյանքում եւ բիզնեսում ոչ մի հաջողություններ չի գրանցել, ով չգիտի ինչպես փող աշխատել եւ ինչպես նպատակներ իրականացնել։ Պատկերացրեք, դուք ուզում եք լողալ սովորել։ Արդյոք դուք կդիմեք այն մարդու օգնությանը, ով լողալ չգիտի։ Չգիտես ինչու մարդկանց մեծ մասը հենց այդպես էլ անում է։ Խորհուրդ է հարցնում նրանց, ովքեր կյանքում, բիզնեսում հաջողություններ չեն գրանցել։ Նա, ով իր նպատակներին չի հասել, չի կարող քեզ օգնել, որպեսզի դու էլ քո նպատակներին հասնես։ Դրա համար խորհուրդ հարցնելը լավ բան է, բայց պետք է այնպիսի մարդուց խորհուրդ հարցնես, ով արդեն հաջողություններ է գրանցել, ով գիտի ինչպես անցնել այդ ճանապարհը, ով քեզ ոգեշնչում է, օգնում է, պատրաստ է ուղղորդել դեպի քո նպատակները։